Իմ գյումրեցիներ, իմ համաքաղաքացիներ, 2025 թվականը մոտենում է իր ավարտին։ Ցավով պետք է արձանագրենք, որ Գյումրու քաղաքապետ պարոն Ղուկասյանը եւ հոգեւոր թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը գտնվում են անհարկի բանտարկության մեջ։ Տա Աստված 2026 թվականին արդարությունը վերականգնվի եւ նրանք լինեն ազատության մեջ, քանի որ երկուսն էլ, մեկը հոգեւոր, մյուսը երկրի շահերի եւ քաղաքականության համար պայքարող արդարության մարտիկներ են։ Ես ուզում եմ ամփոփ ներկայացնել, դուք տեսել եք, իմ գյումրեցիներ, բոլոր բաժինների աշխատանքները եւ նրանք իրենց խոսքը ներկայացրել են, թե 8 ամիսների ընթացքում Գյումրիում ինչ մեծածավալ աշխատանքներ է կատարվել պարոն քաղաքապետ Վարդան Ղուկասյանի հանձնարարականներով եւ նրա ծրագրերով։ Ես արձանագրում եմ մի կարևորագույն հանգամանք, որ Գյումրու քաղաքապետարանի բյուջեն 94% եւ ավելին կատարել է։ Այսինքն 2026 թվականը մենք մտնում ենք կատարողական բյուջեով, որը սուբվենցիոն ծրագրերի համար կարևորագույնն էր։ Մենք օգտվելու ենք այդ սուբվենցիոն ծրագրերից անպայման։ Ես նաև պետք է նշեմ, որ այս ամեն ինչը, ինչ կատարվել է այս 8 ամիսների ընթացքում, Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի դրված ծրագրերն ու նրա հիմքերն են։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև ավագանիներին, ովքեր կողմ քվեարկեցին Գյումրու բյուջեին, 5 տարիների զարգացման ծրագրին եւ շարունակում են լինել մեր կողքին եւ աջակցում են մեր ծրագրերին։ 2026 թվականը լայնածավալ աշխատանքների տարի է լինելու։ Գյումրու քաղաքապետը մեծ նշաձող է դրել մեր դիմաց եւ կփորձենք մենք բոլորս միասնական այդ ամեն աշխատանքները հասցնել իր բնականոն ավարտին։ Ընդգրկված են եւ սոցիալական ոլորտը, եւ կրթությունը, եւ մշակույթը, եւ սպորտը։ Նաև նշելու եմ, որ սոցիալական բնակարանաշինություն է լինելու Գյումրու քաղաքապետարանի բյուջեով։ Նշեմ, որ անցած տարիներին բազմազավակ ընտանիքներ Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի կողմից տրվել է սոցիալական բնակարաններ։ Սոցիալական բնակարանաշինությունից բացի վերանորոգման աշխատանքներ է տարվելու բուլվարային թաղամասում։ Իմ գյումրեցիներ, ավարտելով խոսքս, ուզում եմ ամանորյա իմ մաղթանքներս փոխանցել ձեզ։ Եղեք միահամուռ, եղեք միասնական, մի վախեցեք։ Աստվածաշնչի մեջ 365 անգամ գրված է՝ «Մի վախեցիր»։ Այսինքն ամեն օրվա համար Աստված ասել է՝ «Մի վախեցիր, որովհետև ես այնտեղ եմ»։ Շնորհավոր Ամանոր եւ գալիք Սուրբ Ծնունդ։ Թող Աստված պահե պահպանե Հայաստանի Հանրապետությունը, Գյումրի քաղաքս եւ հայ ժողովրդին։